Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ի եթերում ռևյուն է։ Մեր տաղավարում հյուրընկալել ենք արվեստագիտության դոկտոր պրոֆեսոր, արվեստի վաստակավոր գործիչ Մհեր Նավոյանին։ Բարև ձեզ, պարոն Նավոյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Պարոն Նավոյան, Երևանից հանրությունը շոկի մեջ է։ Telegram-յան ալիքները հրապարակեցին լուսանկարներ դատաբժշկական կենտրոնի Աբովյանի մասնաճյուղից, որտեղ պոլիէթիլենային սպիտակ տոպրակների մեջ իրար վրա լցված պահվում էին զինվորների դիակներ, մարմնի մասեր։ Առողջապահության նախարարը ներողություն է խնդրել բոլորի հարազատներից, մեջբերեմ նրա խոսքը, իմ բաց թողումն է եղել, որ որոշակի տեղափոխություններից հետո նորից անձամբ չեմ այցելել և համոզվել դիակների պահպանման մանրամասներին։ Պատերազմից 7 ամիս անց նման իրավիճակը կարող է որևէ բացատրություն ունենալ։ Եվ արդյոք հիմա զանգվածային հրաժարականների չպետք է ականատես լինենք։ Կարող է բացատրություն ունենալ, դա բացատրում է մեր պետության վիճակը, նկարագրում և բնութագրում է մեր պետական համակարգի աշխատանքային շատ ու շատ կողմեր, բնականաբար ծայրահեղ բացասական բնութագրերով։ Բայց ես դրանց չէի լուզել անդրադառնալ, դա գիտեք հիմա միայն ալարկոտը այդ մասին չի խոսում, ակնհայտ բաներ են և մեկ անգամ ևս ասելու անհրաժեշտություն չունենք։ Ես ինձ անհամեմատ ավելի շատ եմ մտահոգում մեր հասարակության վիճակը և վերաբերմունքը այս կարգի հարցերին։ Հասարակական արձագանքը իրողություններին, այս կարգի իրողություններին ծայր աստիճան, ինչ ասենք, աներանդ, անջանք, սարը, հայեցողական է։ Եվ դա վկայում է հասարակական բարքերի ծայրահեղ անկման մասին։ Գիտեք, ինձ ասացին, որ ինչ-որ մեկը այսօր անպաշտոն հրապարակախոս ելույթ է ունեցել սոցցանցերում և համեմատություն է անցկացրել ոչ վաղ անցյալում մեր նշանավոր գեներալներից մեկի անվան հետ կապված հայտնի պահածոների պատմության հետ, թե ինչպիսի աղմուկ բարձրացրեց դա հասարակության մեջ։ Մենք բարոյական աղավաղում տեսանք այդտեղ, մենք դեֆորմացիա տեսանք այնտեղ եւ այլն։ Ինչ որ առումով արդարացված էր այդ աղմուկը, հետո հասկացանք, որ նաեւ կազմակերպված երանգավորումներ կան այնտեղ։ Բա ինչ եղավ, բա այդ համեմատության մեջ սա, որ տեսնում ենք, սա քանի անգամ պահածո արժե, սա քանի անգամ մշակույթի բարոյականության արժե համակարգային քանի անգամ մանկում ապրի ժողովուրդը, որ այսպես հայեցողական ուրեմն վերաբերմունք, իհարկե նկատի չունեմ այն ծնողներին, ովքեր ուղղակի տապակվում են այդ կրակի մեջ, նկատի ունեմ մեր հասարակությունը, ես ինչ վերաբերմունք է։ Որ պահից հասարակության մոտ նման խեղում առաջացավ։ Գիտեք, երևի թե վերջին տարիների աստիճանական, այսպես կուտակային դրսևորումն է սա, անկումների, քայքայումների, որի արդյունքը հասա է։ Եվ գործընթացը կարծեմ, թե կանգնած չէ։ Այդ բացասական, այդ նեգատիվ գործընթացները քայքայման տարալուծման կարծեմ, թե կանգնած չեն։ Այս անառողջ երևույթները առաջին քրիստոնյա ազգի մոտ տարածվելը որևէ բացատրություն ունի։ Ես այլևս չեմ էլ տալիս այդպիսի ձևակերպումները, առաջին քրիստոնյա ազգ և այն։ Այդ կարգի ձևակերպումներն իմաստ կունենային, եթե մենք խոսել ենք ձեզ շատ այս հարցերի շուրջ, եթե մենք ազգային պետականության գաղափարի կոնտեքստում զրուցելու լինեինք, եթե մենք ինքնության հարցերի համատեքստում խոսելու լինեինք, եթե մենք մի շարք ազգային համակարգային դրսևորումների ուրեմն հիմքի վրա զրուցելու լինեինք, հիմա անապատի մասին ենք խոսում, արժե համակարգային անապատացման մասին ենք խոսում, էլ ինչ քրիստոնյա ժողովրդի մաս, այսինքն ինչն է մնացել այդ քրիստոնյա ժողովրդի չափանիշը, որ այսօր էլ այս մի չափանիշների մասին ենք խոսում նրանց համեմատ։ Ես չեմ ուզում բնութագրել մեր ժողովրդին որպես ամեն ինչ կործրած, ես ուզում եմ խոսել հասարակության այսօրվա վիճակի մասին, դրանք իրականորեն տարբեր կարող են լինել, ի դեպ։ Ժողովուրդը իր մեջ կարող է ինչ-որ բաներ ամփոփել, անթեղել, հետո ինչ-որ ժամի վերակազմակերպել և դրսևորել, բայց հասարակությունը որպես կազմակերպված օրգանիզմ, պետության հիմք, պետական համակարգ հետ բնութագրող նաև հասարակական հասկացություն, այսօր այդ հասարակությունը անհասկանալի վիճակի մեջ է։
Պարոն Անդրեյան, Անապատասխան վիճակի մեջ է։ ձեր դիտարկումներն ինչ են ցույց տալիս հասարակության մեծ մասն է այդ վիճակում, թե ինչ որ մի զանգված, որը պարզապես ագրեսիվ է եւ կարողանում է այսպես ազդեցություն ունենալ։ Գիտեք, մեծ թե փոքր չեմ կարող ասել։ Չեմ կարող ասել, բայց որ այդ զանգվածը նկատելի զանգված է, զգալի զանգված է, հաստատ։ Հաստատ։ Տեսեք, օրինակ, ընթացքի, անկումային ընթացքի եւ ազգայինի բացակայության եւ այլնի մասին ենք խոսում։ 2-3 օր, մի քանի օր առաջ, ուրեմն եւ անկախության մեր գաղափարների վերիմաստավորման օր ունեինք եւ չգիտեմ ոչ վաղանցյալում նշում էինք երատոն եւ գումարում եւ հատուկ ընդգծվում էր նաեւ Ավարայրի կամ Վարդանանց խորհուրդը, տեսեք, առաջին քրիստոնյա եք ասում, Ավարայրի ճակատամարտի վերաբերյալ մոտ 10-15 քանի տարի առաջ նորից սկսված, ուրեմն այսպես ասենք, տգիտության կամ միտումնավոր ձևախեղման արշավանքները այսօր տվել են իրենց արդյունքները։ Բանավեճեր են բացում, իմացող թե չիմացող, տգետ թե գրագետ, նույնիսկ գրագետ մարդիկ, որ այդ ճակատամարտը կար, իբր չկար, որովհետև պարսիկները չեն հիշատակում, իբր այն չէր, ինչ որ մենք ենք հասկացել, մի ժամանակ ծաղրում էին դրա բարոյական, այնքան ծաղրեցին բարոյական հաղթանակը, մինչև ապա բարոյականությունը դարձավ հասարակական նորմ և պետական կառավարման ձև։ Այ բարոյական հաղթանակ ծաղրող ժողովրդի կամ հասարակության վերջնահանգրվան այսպիսին է լինում։ Ինչքան ենք ծաղրում, չէ՞։ Հիմա պատմաբաններից միայն, կարծեմ, Արմեն Ադվազյանը անդրադարձավ, բացատրելով, որ տգետ բաներ մի խոսեք, պարսկական աղբյուրների մեջ բացակայությունը, դրա բացակայությունը առաջին հերթին պատճառաբանվում է պարսկական աղբյուրների բացակայությամբ։ Չկան այդպիսի աղբյուրներ, կամ եթե կան, ապա ավելի ուշ շրջանից են, և 1-2-ն են, և այն էլ չգիտեմ, և այն, և այն։ Այսինքն պետք է մարդը տգետ լինի։ Եվ էլի հարցեր կան այնտեղ Ավարայրի ճակատամարտի հետ կապված, որ գիտեք, սա կարևոր բան է, եթե գուցե մենք մյուս հարցերի վերաբերյալ սրան անդրադառնանք, որովհետև այնինչ գրագետները առաջարկում են մեզ Վասակ Վարդան հակադրության մեջ, իբր Վասակին արդարացնելով և ոչ միայն արդարացնելով հիմա, առաջարկելով իբրև առողջ քաղաքական բանական սկիզբ, պետականամետ, և դրա ասվում է կամ չի ասվում, դրա զուգահեռը տեսնելով այսօրվա մեջ։ Այն ժամանակ էլ իբր թե պետք չէր գնալ ամբոստացման, պետք չէր գնալ ապստամբության, այլ լեզու գտնել, ուրեմն գտնել կոմպրոմիսային լուծումներ, այսօր էլ այնպես առաջարկվում։ Հնարավորություն գտնել բարեկամության այն շրջանում, գտնեինք բարեկամություն, անեինք ապստամբություն, չբարձրացնեինք, այսօր էլ այդպես չի խոսվում այդ բարեկամության։ Ես գիտեք, ենթադրություն չկա պատմության մեջ, այդ հայտնի բան է, ենթադրական ըղզական եղանակը պատմության համար չէ, պատմությունը կայացած փաստ է, այլ հարց է, որ այդ կայացած փաստերը կարելի այսպես կամ այնպես մեկնաբանել։ Ուրեմն եկեք տեսնենք, եթե այս հարցի մեջ մենք մեր այսօր, այս 5-րդ դարի հարցի մեջ մենք այսօրվա իրողություններ ենք փորձում տեսնել կամ պրոյեկցում ենք այսօրվա քաղաքական իրականության մեջ, այնտեղ ինչպիսին էր իրավիճակը, որ այսպես տեղ էլ ճիշտ կողմնորոշվենք։ Ենթադրենք, թե մենք Ավարայրի ճակատամարտ չէինք ունենալու և չէինք ապստամբելու։ Ենթադրենք, թե հաղթելու էր Վասակյան ճյուղը։ Ինչ էր լինելու դրանից հետո։ Այն, ինչ տեղ ունեցավ Իրանի հետ, կայացած փաստ է, 100-200 տարի հետո ընդունելու էինք մահմեդականություն, դա փաստ է։ Ուրեմն ակնհայտ է, որ այնտեղ միայն կրոնական ճնշում չէր, նաև լեզվական ճնշում էր, որովհետև այն շրջանում նույնիսկ, որ Սահակ Մեսրոպյան դպրոցի ժառանգների ազդեցությունը թուլանում էր Հայաստանում, գրության և առհասարակ կրոնի և առհասարակ հոգևոր ոլորտում ակտիվանում էին ուրեմն ասորական և պարսկամետ թևերը, այսինքն լեզվի մշակույթի նույնիսկ ուրեմն ենթադասում էր լինել, եթե չասենք, որ գուցե և այնպես, ինչպես իրանական շատ ժողովուրդներ տարալուծվեցին այդ կայսրության մեջ, գուցե թե մենք էլ տարալուծվեինք։ Մյուս կողմը ինչ էր, մյուս կողմը էլի ապացուցված պատմական փաստ է, մյուս կեսը Հայաստանի, որը գտնվում էր բյուզանդական տիրապետության տակ, գնաց այդ բարեկամության, գնաց այդ չափստամբելուն, ընդունեց քաղկեդոնություն, զիջեց հոգևոր այդ եկեղեցու վրա, որ հարցակումներ է գնում, եկեղեցու ինքնուրույն ազգային նկարագիրը զիջեց դավանաբանական հարցերի հետ միասին, և փոքր հայկի հայությունը գնացեք գտեք,
Եվ չէի գտնի արդեն զարգացած միջնադարի ավարտին, որտեղ ուծացել էին ամբողջությամբ։ Այդ հայ հորոմների հետքերը, հա դուք ենք ուրեմն կարող եք գտնել 19-րդ դարի վերջին արդեն քաղկեդոնիկ հայերի մնացուկներ։ Այդ ամբողջ հայությունը, որ ընդունեց այդ բարեկամության կոնտեքստը, անհետացավ։ Եթե կարաչարկում մեզ այսօր հիմա պրոյեկտելով, այո, մեր իրականությունը առաջարկվում է անցնել դժոխային ճանապարհի միջով Փաշինյանի կողմից եւ թևակողել խաղաղության դարաշրջան։ Ահա, եթե ձեր նախահայրը Վասակսյունին է, եթե ձեր քաղաքական իդեալը Վասակսյունին է, ապա դրա վերջը կործանումը եւ ուծացումն է Հայաստանի։ Եթե դա եք պրոյեկցելու այսօրվա իրականության մեջ եւ հարվածում եք ավարայրին, Վարդանին, Վարդանանց, որպիսի այդ ինքնութենական առանցքները ոչնչացնելուց հետո նաեւ այսօր ասել, բայց այսօր էլ պիտի եղբայրություն լինի հարևանների հետ, այսօր էլ պիտի բարեկամություն լինի հարևանների հետ, ապա դա ոչ մի տեղ չտանող ճանապարհ է եւ պատմությունը ցույց է տվել, թե բյուզանդական թևի Հայաստանում, թե պարսկական թևի Հայաստանում, փառկաստու որտեղ Վարդանանք եւ հետո նաեւ Վարդանանց շարավիղները ամբոստացան եւ 480 4-ին, եթե հիշողությունը չի տվաճանում, նվարսակով ապացուցեցին, որ դրանով կարող են հասնել իրավունքի պարտադրման հակառակորդին։ Պարոն Նավյան, իշխանություններն ասում են, մենք հարևան պետություններ ենք, հավերժ չենք կարող թշնամանքի մտնոլորտում ապրել իրար հետ։ Իհարկե չենք կարող, բայց մենք չենք կարող թշնամանքը վերացնել, եթե մեզնից շատ հզոր է այդ թշնամանքը իր ձեռքին, իր ատամներին, իր աչքերի մեջ, իր հոգու մեջ գալիս է մեր երկիրը ոչնչացնելու։ Դա մեզնից կախված չէ այլևս, հասկանում եք։ Եթե մենք ենք սկսում թշնամանքը, այո, մենք պետք է զուսպ լինենք եւ մենք պետք է անդրադառնանք եւ մենք պետք է զսպենք եւ եւ այլն։ Բայց երբ որ գալիս են ձեր դեմ եւ գալիս են ծրագրով, ծրագրված, գաղափարաբանությամբ, զինված, արժնաթաթախ եւ այլն, ասեք, որ եղբայրեք։ Ինչքան ուզում եք ասեք։ Նիկոլ Փաշինյանն ասում է, որ ինչքան մենք շարունակում ենք թշնամանքը, այնքան նրանք են շարունակում թշնամանքը եւ դժվար է ես նրա որոշել այն մեկնարկային կետը, որտեղից առաջացել այդ թշնամանքը։ Ես չգիտեմ, ինչ աստիճանի պրիմիտիվիզմ է սա։ Մենք չենք կարող նախաձեռնել թուրքական պետության Օսմանյան քաղաքականություն, հասկանում եք, դա մեզնից կախված չէ, մենք ենք եղել նախաձեռնողը, դրա համար նրանք ունեն համաոսմանյան մի նոր կայսրություն ստեղծելու գաղափար, հա, այդպես է, որովհետև նրանց ամբողջ գործողությունների տրամաբանությունը այդտեղից է ծնվում, պանթուրիզմը գումարած պանիսլամիզմի հետ, հիմա չգիտեմ էլ ինչ շաղախ է գոյանում այնտեղ, այդ գաղափարաբանությունը մեր վերաբերմունքից է ծնվել, սա ինչ տրամաբանություն է։ Գիտեք, եւ հետո ներողամտությունը, եղբայրությունը, Գարեգին Նժդե հրաշալի է ձևակերպել։ Թույլի ներողամտությունը ստրկամտություն է։ Թույլը ասում է, որ հպարտ է, որ պարտվել է այս պատերազմում։ Վարչապետի ԺՊ-ն այդպեսի հայտարարություն ունի։ Դե գիտեք, հոգեկան խնդիրների վերլուծության կարող ենք հասնել այստեղ։ Այսինքն հպարտություն եւ մի խոսքով, եկեք ես այդ բավիղներում չեմ կարող կողմնորոշվել։ Տեսեք, նա ասում է, հպարտ է, որ պարտվել է այս պատերազմում, ասում է, այո, պատասխանատվությունը մերն է, բայց այդ պարտության ընթացքում մենք պահել ենք կարևորը՝ ձեր աչքերի մեջ նայելու իրավունքը։ Ես հոգեբանական այդ բավիղներում կողմնորոշվել չեմ կարող, հարգելի ռազմիկ, իսկապես տրամաբանության ինչ-որ թել պիտի գտնես, որպեսզի շարունակես վերլուծել։ Ինչը, ինչի մասին խոսենք այստեղ։ Այսինքն մեր աչքերի մեջ նայելու իրավունքը վաստակվում էր պարտությամբ։ Պարտությունը որևէ մեկին երբևէ հպարտության առիթ, որևէ մեկին, ոչ միայն պարոն Փաշինյանին, ոչ միայն հայ ժողովրդին, ապա մարդկության պատմության մեջ փնտրեք այդ պարտությունը, ո՞ն է հպարտություն պարգևել, որ մեզ պետք է պարգևեր։ Նա ասում է, որ եթե իրենք դավաճան են, ապա այդքան մարդ չէր գնա իր հետ հանդիպումների եւ չէր լսի իրենց։ Այո, կարող ենք այստեղ խոսել մի երևույթի մասին։ Գիտեք, հիշում եք, մենք խոսեցինք հիմա մեր զրույցի սկզբում հասարակության մեծ շերտ թե փոքր շերտ։ Չգիտեմ մեծ շերտ թե փոքր շերտ, բայց մեր իրականության մեջ ես մի այսպիսի երևույթ նկացեցի, որ փաստորեն ազատական գաղափարները մեզանում ցախողվել են։ Ցախողվել են 90-ականներից, որովհետև ազատական, չկոնկրետացնենք թե որթևը, ազատական գաղափարները մեզանում գոնե երկու դեպքում վերածվել են անձի պաշտամունքի, ծնել են անձի պաշտամունք,
Դա Լևոն Տեր-Պետրոսյանի դեպքում է եւ Նիկոլ Փաշինյանի դեպքում է։ Նրանք հիմա իրարից հրաժարվում են, իրար, չգիտեմ, անպատվում են, թե ինչ են անում։ Ես տեսնում եմ դրանք ուղղակի լծորդված, ինչպես են ասում, հաղորդակի ծանոթներ։ Այդպես եմ հասկանում երևույթները։ Իմ կարծիքն է սա։ Ուրեմն այս երկու դեպքում ձևավորվեց, տեսեք, Լևոն Տեր-Պետրոսյանի դեպքում գոնե հրապարակի վրա այդպես հասկացություն կա, լևոնականություն։ Եվ Նիկոլ Փաշինյանի դեպքում կա նիկոլականություն կամ նիկոլիզմ, այդպես էլ են օգտագործում երկրը։ Այո։ Գիտեք, գոնե վերջին դեպքում նաև օգտագործում են որպես վիրավորանք, օգտագործում են որպես կշտամբանք։ Ես այդ կոնտեքստը չեմ ուզում տեսնել այստեղ։ Ին նպատակը դա չէ։ Ես ուզում եմ տեսնել այստեղ կրոնա քաղաքական երևույթների ձևավորման գործընթաց։ Մեր հասարակության մեջ այո ձևավորվել են այդ երկու դեպքում կրոնակաղաքական շարժումներ։ Դրանց երբեմն անվադենցին մեր ոնկելի մեր հասարակական միտքը անվանեց քաղաքական աղանդ կամ աղանդավորականություն։ Դրա մեջ որոշակի ճշմարտություն կա, բայց ես աղանդ չի համանի, դա կրոնակաղաքական ուրեմն կազմավորումներ են կամ հոսանքներ են, շարժումներ են, որոնց նմանները կամ զուգահեռականները պատմության մեջ կան։ Եվ ինչու կրոնական, որովհետև այո, կարծեք թե նպատակները, կարծեք թե խնդիրները եւ այլն եւ այլն, այդ բոլորը քաղաքական կոնտեքստ է այս շարժումների դեպքում, բայց որոշակի պաշտամունքային տար կա եւ լևոնականության մեջ եւ նիկոլականության մեջ, եւ պաշտամունքային տարը կայանում է այն բանում, որ առաջնորդը ոչ թե քաղաքական ղեկավար է, որին կարելի է ընտրել, քննադատել, ընդունել, չընդունել, հակադրվել եւ այլ, բացարձակ ճշմարտություն կրող մեսիա կամ ոչ մեսիա, բացարձակ ճշմարտության աղբյուր կամ ինչպես ասում են, ակունք իմաստության, որն անքննադատելի է եւ որին ոչ թե պետք է որի ասածը վերլուծել, հասկանալ, տրամաբանել, ընդունել կամ եւ այլ, այլ պետք է հավատալ։ Դեսեք, այս երկու տարերը, ուրեմն առաջնորդի բացարձակ լինելը եւ քաղաքական գործընթացը հավատի վրա կառուցելը, սա տանում է պաշտամունքային դաշտ, եւ քաղաքական շարժմանը հաղորդում է պաշտամունքային երանգավորում։ Իդեպ, այն քաղաքական ուժերը, որոնք ղեկավարել են այս մարտիկ, նույնն չեն կարող նույնացվել այդ կրոնակաղաքական հոսանքների հետ։ Որոշ մասով համընկնում է, այսինքն որտեղ այնտեղ կան մարդիկ, որոնք իսկապես քաղաքական գործիչներ են, թե ՀԱԿ-ում, թե ասենք ԿՊ-ում, նույնիսկ երևի, բայց կան նաև մարդիկ, որոնք այդ կուսակցության անդամներ չեն, բայց այս շարժման անդամներ են, այսինքն նույն Լևոն Տեր-Պետրոսյանի շրջապատում էլ, նրա ոչ թե շրջապատում, նրա առանցքի շուրջ էլ կան այդ զանգվածը կա, եւ Նիկոլ Փաշինյանի շուրջ էլ այդ զանգվածը կա։ Հիմա այս կարգի երևույթները, որ դուք ինձ նկարագրում եք եւ ինձ հարցնում եք եւ Նիկոլ Փաշինյանն էլ հպարտանում է, որ իր հետ գնում են հանդիպման, կրոնա քաղաքական հոսանքի տրամաբանության մեջ տեղավորվող, նրա գոյության բացատրության մեջ տեղավորվող երևույթ է։ Մարդիկ հավատում են նրան։ Գիտեք, դուք չեք կարող նրանց հակադիրը համոզել։ Շատ քչերին կարող եք հետ բերել, այնպես ինչպես աղանդավորական շարժումներից շատ քչերին հետ կբերեք։ Այդ մարդիկ հավատած, ինչ ուզում եք ապացուցեք, ինչ ուզում եք փաստարկեք, ինքը հավատում է, եւ դուք այդ հավատը չեք կարող տրամաբանությամբ չեղարկել։ Այն պարզ պատճառով, որ հավատը տրամաբանական սահմաններից այն կողմ գտնվող բացարձակ հոգեվիճակ կամ մտավոր վիճակ է։ Բառնավեն, այսինքն հանրության այդ շերտը հերոսների կարիք ունի, որոնք վերածվում են հակահերոսների։ Այդպես չի բացատրի, հանրության այդ շերտը ներգրավված է կրոնակաղաքական հոսանքի մեջ։ Այսինքն չեն մտածում, չեն վերլուծում, պարզապես գնում են իրենց հոգի հետևից, որ համարում են, որ իրենց առաջնորդը բացարձակ ճշմարտության կրող է եւ անվերապահ հավատում են նրան։ Նա այդ առաջնորդը այդ շարժման մասնակիցների համար անքննադատելի ճշմարտության, միակ ճշմարտության կրողն է։ Դրա համար է Նիկոլ Փաշինյանը իրեն պարբերաբար Հիսուս Քրիստոսի հետ համեմատում։ Գիտեք, բնավ երկրորդային չէ ձեր դիտարկումը, միգուցե նաեւ այդպես։ Ես ինչ իմանամ, տեխնոլոգիաներ կան մշակված, այդ հոպատաղական չի ձևավորվում, այդ երևույթները հատուկ ձևերով են կազմակերպվում։ Ես չեմ ուսումնասիրել, ուսումնասիրողները կիմանան, հասարակագետներ եւ այլն, կարելի է նրանց հարցնել։ Գուցե եւ այո, գուցե եւ դրանք տեխնոլոգիաներ են, որոնց միջոցով ամրացվում են այդ կարգի շարժման, ուրեմն
կառուցվածքը, ամրացվում են նրան մատուցվող նյութը, ուղղորդվում է եւ այլ եւ այլ։ Իսկ նրանց անձնական անվտանգությունը, հա, թեկուզ բնազդային մակարդակի, որտեղ նույնիսկ կենթանիները իրենց անվտանգության մասին անհանգստանում են, իրենց ձագերին են պաշտպանում, չի հետաքրքրում այդ մարդկանց։ Գիտեք, դրանք քրիտիկական վիճակների հարցեր են, որոնք ես կդժվարանամ պատասխանել, իսկապես մասնագետներ են պետք։ Ոմանք կարող են իսկապես շատ ուժեղ բնազդի, ասենք վախի ազդեցության տակ կարող են սթափվել, ոմանք ոչ։ Պատերազմը չսթափեցրեց փաստորեն։ Ոչ։ Պարոն Ավեյան, այդ մարդկանց ոչ։ Շատերին այո։ Սեփական երկրի սահմանների պաշտպանությունը դաշնակիցների վրա թողած Հայաստանի իշխանությունները այսօր երեխաների պաշտպանության օրվան նվիրված համերգ են կազմակերպում, դեռ մի կողմ թողնենք, որ հանրությունը սկի մեջ է, բայց Հայաստանի քաղաքացիները, այդ թվում երեխաները, հա, այս իշխանությունների օրոք կարող են իրենց պաշտպանված զգալ։ Նորից մեր ալոգիկ իրականության մեջ դուք փորձում եք տրամաբանություն փնտրել, եւ նորից հասարակություն, որը գնում է ապա բարոյականացման ճանապարհով, մենք փորձում ենք նրա վարքագծի մեջ բարոյական խնդիրներ, բարոյական ավելի ճիշտ երանգավորումներ ընտրել։ Գիտեք, ոչ այն կա, ոչ այն։ Որևէ առողջ մտածող մարդու համար կարող է հարց ծագել, թե այսօր տոնի օր է, թե ոչ։ Երեկվա սկանդալից հետո մանավանդ, ասենք թե, ոչինչ չի եղել, տեսեք, ենթադրեինք, մի երազական վիճակ ենթադրեինք, մի իդեալական ապագա պատկերացնեինք կամ անցյալ, որտեղ մենք հաղթել ենք այս պատերազմում, որտեղ մեր բոլոր այդ քանի հազար մարդ թիվ ենք ասում, այդ զոհվածների թափած արյունը պսակվել է փառահեղ հաղթանակով, նույնիսկ այդ պարագայում, եթե երեկվա սկանդալը տեղի ունենար, այսօր տոն չպետք է լիներ, նույնիսկ այդ պարագայում։ Իսկ մենք այդ պարագայում չենք, մենք ուրիշ իրականության մեջ ենք։ Դուք ելքը ինչպես եք տեսնում այս իրավիճակից։ Մենք ելքը, ես ելքը տեսնում եմ, եւ իմ նման շատ մարդիկ, իմ նման շատ մարդիկ տեսնում են, որ ժողովուրդը պետք է կարողանա ճիշտ կողմնորոշվել իր ընտրությունների մեջ, իր առաջնորդների մեջ եւ այն գաղափարների մեջ, որը պիտի իրեն առաջնորդեն, որոնք պետք է իրեն առաջնորդեն։ Ես ճշգրիտ չեմ հիշի, գիտեք, ցիտատը ճշգրիտ չեմ հիշի, բայց 20-րդ դարի մեծ մտածողներից մեկը, Խոսե Օրտեգայի գասետը, ունի այդպիսի աշխատություն, անողնաշար Իսպանիա, քննարկել է տարածքսկզբին Իսպանիայի այնտեղ նույնպես ուրեմն պետականության քայքայման խնդիրներ, սեպարատիզմի հարցեր, մինչև այսօր կան Իսպանիայի այդ հարցերը, եւ այդպիսի արտահայտություն ունի, ներողություն, որ ճշգրիտ չեմ հիշում, մոտավորապես այսպես: երբ ժողովուրդը կորցնում է իր առաջնորդներին եւ իրեն առաջնորդող գաղափարները, այդ ժամանակ գալի, այդ պահին գալիս են անողնաշարության ժամանակները։ Հիմա մենք անողնաշարության ժամանակներում ենք։ Մենք այսօր ապրում ենք անողնաշարության, թիկնալարային, թիկնալարավորների ժամանակաշրջան, ես էսպես կձևակերպեի։ Հունիսի 20-ին կայանալիք արտահերթ խորհրդարանական ընտրություններից որևէ ակնկալիք ունեք, եւ այս անողնաշարության միջավայրում որևէ բան կփոխվի դրանից հետո։ Այդ հույսով ենք։ Իհարկե այդ հույսով ենք։ Դուք պատկերացնում եք հակադիրը, եթե լինի, ինչ է ստացվելու։ Դուք պատկերացնում եք ինչ է տեղի ունենալու։ Միայն երևակայելը կարելի է, կարող է հուսահատեցնել ուղղակի, որովհետև այն ինչ, որովհետև դա արդեն հիվանդ ուղեղի մտածածին երևակայություն չէ, որ մենք սարսափում ենք այդ ապագայից։ Քայլերի տրամաբանությունը ուղղակի տանում է ոչնչացում, ոչնչացում։ Բայց մտավախություններ կան, որ նույնիսկ պատերազմը կեղծած իշխանությունները կկեղծեն նաև ընտրությունները եւ կվերարտադրվեն։ Կասկած չունենակ, վերարտադրվելը չգիտեմ, կհաջողեն թե ոչ, կասկած չունենակ, որ կեղծելու են, ամեն բան անելու են։ Չկա այդպիսի, չկա այն հիմքը, որ մեզ ապացուցի, որ չեն անելու։ Հասարակության գիտակից հատվածը ինչ պետք է անի։ Հասարակության գիտակից հատվածը պետք է գնա ընտրության, շատ տարական բան, շատ նորմալ բան, այնպես ինչպես ցանկացած նորմալ պետության քաղաքացի պիտի աներ, հետո ինչ որ մեր պետությունն այսօր այս վիճակում է, մեր պետությունը այս է։ Ուրեմն մենք պետք է գնանք, որպես այս երկրի քաղաքացիներ, հետո ինչ որ այս վիճակում ենք, եւ ընտրություն անենք։ Եվ աշխատենք այնպիսի ընտրություն անել, որ չգան անողնաշարության ժամանակներ։
Պարոն Ավեյան, եթե ոչ վաղ անցյալ վերադառնանք, հա, եթե այս ամբողջ երևույթները տեղի ունենային, օրինակ 2016 թվականին, 17 թվականին, մինչև այս հեղափոխությունը, հասարակության արձագանքը նորից այսպիսին կլիներ։ Ոչ, ես վերեցի օրինակը։ Այսինքն իմ օրինակը չէր, այդ սոցցանցերում էին արձարծել, ես սոցցանցերում չկամ, ինձ փոխանցեցին։ Վերեցին օրինակը այդ գեներալի օրինակով։ Այնտեղ հետո իմացանք, որ կազմակերպված է, թե կազմակերպված չէ, չգիտեմ ինչ չափով էր կազմ, ով որ կազմակերպել էր, ինքն էր անբարոյական, եթե չէին կազմակերպել, անողն էր անբարոյական, այդ պահածոների խնդիրը տեսեք ինչ աղմուկ բարձրացրեց։ Եվ դա իսկապես բարոյական խնդիր էր, եւ պետք է իսկապես հասարակությունը արձագանքեր դրան։ Բայց ինչու չի արձագանքում հիմա, որ բազմապատիկ անգամ ավելի սուր հարցեր են բարոյական։ Այսինքն իշխանություններին հաջողվել է 2-3 տարվա ընթացքում հասարակության այն վիճակին հասցնել, որ նույնիսկ այս երևույթներին չի արձագանքում, թե այն Այո։ ժամանակ պարզապես կային ինչ որ տեխնոլոգիաներ, որ պատրանք էին ստեղծում, թե Թե հասարակության այն, թե մեծ այն։ մասը ըմբոստանում է դրան։ Թե այն եւ թե այն, երկուսն էլ եղել է։ Այն ժամանակ երևույթի մեջ ես արդեն ակնարկեցի, որ երևույթի մեջ կազմակերպման տարը կար։ Եվ առասարակ այդ աշխատանքը մեզանում տարվել է տասնամյակներ։ Հասարակության տարբեր շերտերի վրա տարբեր ձևով ազդելու աշխատանքը չի դադարել։ Այդ մարդիկ ձեռքերը ծալած չեն նստել, նրանք լավ աշխատել են։ Եվ իսկ վերջին տարիներին, այո, նաև քայքայումն այն աստիճանի հասավ մեզանում, որ կարող ենք այո շատ հանգիստ նայել եւ այսօր էլ տոնի գնալ։ Այս իրողությունները մենք մի անգամ կարծեմ ձեր էլի ձեր սրահում ձևակերպել ենք։ Ցանկացած մշակութային ժողովրդի, կուլտուրական ժողովրդի կարելի է դեգրադացնել եւ դուրս շպրտել մշակութային ժողովուրդների շարքից, եւ ցանկացած անմշակութային ժողովրդին, ու չասենք անմշակութային ժողովուրդ, ցանկացած վայրի բիրտ հասարակություն կարելի է կրթել եւ դաստիարակել եւ բերել մշակութային ժողովուրդների շարք։ Մենք առաջինն ենք այս դեպքում։ Մշակութային ժողովուրդ ենք, որին դեգրադացրել են։ Չգիտեմ ինչ աստիճանի, չգիտեմ process-ները դեռ դարձելի են թե ոչ, հուսամ որ դարձելի են, եւ հուսամ որ մենք կկարողանանք այս շատ երերուն եզրից դեռ հետ քայլանել։ Իսկ այս իրավիճակում մտավորականության դերը ո՞րն է։ Ես նոր երբ հիշատակում էի Խոսե Օրտեգայի գասետին, ես ասացի, որ երբ ժողովուրդը կորցնում է իր առաջնորդներին եւ իրեն առաջնորդող գաղափարները, գալիս են անօրինաչարության ժամանակներ։ Հիմա այդ առաջնորդողները պիտի լինեին մտավորականներ կամ մտավորականություն կամ սերուցքը ազգի, որի մեջ հսկայական դեր կշիռ պետք է ունենար մտավորականությունը։ Հիմա եթե պատկերացնենք իդեալական իրականություն, հասարակության կառուցվածքը պետք է լիներ կամ ժողով կամ ազգի կառուցվածքը մոտավորապես եմ ասում, բնականաբար այդ դա մեծ մեծ մշակումների կարիք ունեցող հարց է, բայց այդ միջուկը, ազգի միջուկը, առաջնորդող միջուկը պետք է կարողանար այնքան հզոր լինել գաղափարաբանորեն իր ունեցած ազդեցիկությամբ եւ այլ, որ դրա շուրջ իոնացվեր ազգի մյուս ամբողջ զանգվածը։ Որովհետեւ մենք միամիտ կլինենք, եթե պահանջենք, որ ազգի բոլոր միավորները, ազգի մաս կազմող բոլոր միավորները, բոլոր անհատները լինեն շատ բարձր մտավոր կարողությունների տեր, մինչև վերջ կողմնորոշված ազգային հարցերում, պետական հարցերում, այդպես չի լինում ոչ մի ազգի հետ եւ ոչ մի հասարակության մեջ։ Հետևաբար միջուկը, առաջնորդողը կամ առաջնորդները, սերուցքը միշտ պետք է կարողանան իրենց շուրջ ձևավորել այդ կազմակերպված զանգվածի հարցը։ Հիմա հավանաբար նրանք, ովքեր որ այս վերջին շրջանում ազդել են մեր հասարակության վրա, աշխատանք են տարել, շատ լավ հարվածել, շատ լավ գիտեին այս ամբողջ մեխանիզմը եւ շատ լավ հարվածել են հենց այդ կետերին։ Տրոհել սերուցք, առաջնորդ գաղապ եւ զանգված հասկացություններն իրարից, որպիսի այդ զանգվածը դառնա անկառավարելի։ Որտեվ այդ զանգվածը երբ կազմակերպված է, իր սերուցքի հետ մեկ ամբողջություն է կազմում, մեկ աշխատող օրգանիզմ է, դա ազգ է։ Երբ տրոհված է, նա իրեն, նա իր համար, այն մեկը ամբող է, այն մյուսը իր դերն ու ֆունկցիան կորցրած անհատների կամ ամբողջություն կամ ոչ ամբողջություն։ Հիմա
նաև մտավորականության մի հատվածը դեր չունի նրանում, որ մտավորականության, այսպես ասած, վարկանիշը նսեմացվել է հասարակության աչքերում։ Բնավ չի կարելի արդարացնել այն արատները, որ կան նաև մտավորականների մոտ։ Այդպես չի, որ սրբերենք կամ հասարակության մեջ, չգիտեմ, բացարձակ այսպես կերպարներ ենք եւ մեզ երբեմն անպատվում են կամ այդպես չէ, մարդիկ ենք եւ մարդկային թերություններով եւ ինչպես ցանկացած մարդ ամեն մեկը պատասխանատու է իր թերությունների եւ իր սխալքայլերի համար պարտադիր մտավորականի իմիջիալից տարբերակիչ մեկ հատկանիշն այն է որ նա պետք է պատասխանատու լինի իր նաեւ այո բացասական քայլերի եւ գործով հիմա դա չի հարցը նրանք ովքեր աշխատում են այս կարգի գլոբալ հարցեր լուծելիս նրանք անպայման վարկաբեկում են այդ մտավորականներին բնականաբար նրանք կատարյալ մարդիկ չեն բայց երբ որ խոշորացվում են նրանց բացասական հատկանիշները նրանց թերությունները նրանց սխալները եւ դրանք դառնում են վարկաբեկիչ մասշտաբի մեծացված գործոններ սա հասկացվում է որ տեխնոլոգիա է եւ հասկացվում է որ դա դիտմամբ է արվում որպիսի քայքայվի այդ ամբողջությունը, որ ես նկարագրեցի ձեզ, որպիսի խաթարվի այդ առաջնորդող ֆունկցիա։ Գիտեք, սա ավելի փափուկ տարբերակով նույն բանն է, ինչ անում էին թուրքերը գենոցիդի ժամանակ, ինչու էին վերացնում առաջնորդներին։ Ինչու էր երկու փուլով մտավորականներին, որպիսի առաջնորդող գաղափար զանգված չլինի, առաջնորդող ավելի դա զանգված չէ, առաջնորդող ուժը չլինի եւ հասարակությունը վերածվի ամբողջի, անկառավարելի։ Է հիմա էլ չեն ոչնչացնում, բարկաբեկում են չգիտեմ, շարքից հանում են կամ այնպեսի իրավիճակի այնպես են մարգինալացնում, որ նրա խոսքը կամ որևէ մեկի խոսքը այլևս դեր չունի։ Դա ամենավտանգավոր բանն է, որ կարող է տեղ ունենալ հասարակության հետ, որովհետև մարգինալացված առաջնորդների պայմանում, պարագայում ամբողջի վերածված զանգվածը ուղակի կործանման է ենթակա։ Այդ տեսեք, ասում եք, ինչ կստացվի 20-ից հետո։ 20-ից հետո ծայրահեղ վատ բանը, որ կարող ենք մենք կանխատեսել, այդ առաջնորդող մտավորականություն կասեք, չգիտեմ, էլիտա կասեք, դրանց մեջ քաղաքական գործիչներ են, արվեստի մարդիկ են, գիտության մարդիկ են, բոլորը միասին վերցրած։ Նրանց մի մասը կհեռանա երկրից հավանաբար, նրանց մյուս մասը կհիասթափվի այն աստիճան, որ կսկսի մերժել իր ընդհանրությունը այս զանգվածի հետ։ Ուղղակի կհրաժարվի դրանից։ Իսկ այս զանգվածը իր հերթին առհասարակ ոչ կճանաչի նրանց, ոչ էլ կընդունի նրանց առաջնորդող դերը։ Եվ դա տեղի եւ դրա վերջը դա նշանակում է քայքայում։ Ազգային օրգանիզմի քայքայում։ Հիմա մտավորականներ ինչ պետք է անեն այդ քայքայումը թույլ չտալու համար։ Մտավորականները ինչպես պայքարել ներողություն այդ տեխնոլոգիաների դեմ նաեւ ձեր։ Այս պահին ուրեմն ես շատ հեռու կմնամ որևէ կոնկրետ կոչ ընչեցնելուց կուսակցական որևէ ուղղության, որևէ դաշինքի, որևէ շատ հեռու կմնամ այդպիսի բաներից։ Ես կասեմ այսպես. որևէ ուժ, որի մեջ իսկապես տեսնում եք առողջ ազգային գաղափար եւ պետականության առողջ ընկալում, գնացեք եւ ընտրեք այդ ուժը։ Որևէ։ Եվ միևնույն ժամանակ շատ զգուշ եղեք, որտեղ այդ ազգային այսօր պոպուլիզմի մակարդակի հասցված վարկաբեկվող գաղափարը, ով ասեք օգտագործում է։ Շատ ուրախadir նայեք, իսկապես ո՞րն է ազգայինը եւ ո՞րն է պետականը։ Այսօր վարկաբեկված են ազգայինի հետ կապված շատ հարց, օրինակ տեսեք, նույնիսկ զարմացած շատ լուրջ մարդկանց շրջապատում հայրենասիրություն բառից վախենում են։ Ասում են, դա վարկաբեկված բառ է։ Եվս մեկ կողմնորոշիչ։ Գիտեք, մարդկանց ամեն բան չի կարելի ներել։ Կան բաներ, որ մարդիկ պիտի չանեն ուղղակի։ Բայց հայրենասեր մարդուն շատ բան կարելի է ներել, անչափ շատ բան, որտեղ ինքը հայրենասիրությունը մենակ չի լինում, ինքը անպայման լծորդված է լինում շատ ուրիշ առաքինությունների հետ։ Հիմա հակառակը պատկերացնենք։ Մարդ, որ ունի առաքինություններ, ազնիվ է, չգիտեմ, էս է, բարի է եւ այլն եւ այլն, բայց հայրենասեր չէ, մի վստահեք այդ մարդուն, դա զրո արժողությամբ մարդ է եւ վտանգավոր մարդ է մեր պետականության համար կոնե։ Առաջնորդեք այս գաղափարներով։ Թեկուզ թերություններ եւ արատներ ունեցող մարդ, բայց որը հայրենասեր է։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ 168 TV-ի եթերում Review-ներ, հետևեք մեր հետագա թողարկումներին։